Հայտուրքական հարաբերությունները զարգացման կամ ակտիվացման ընթացքը դարբեր կողմեր, դարբեր նպատակով են փորձում օգտագործել։ Անշուշտ այս աբիգարները եւս իրենք այս ամեն ինչի մեջ տեսնում են իրենց անձնական շահը, որը նյութականից բացի ուրիշ բանի մասին նրանք չեն մտածում։ Այսօր ականատեսնենք, որ Փաշինյանի օրոք Սուկիասյանը դարձել է գլխավոր օլիգարխը, բոլոր ռեժիմների ժամանակ անպայման մեկը պետք է համատրեր այդ օլիգարխիկ համագարկը, եւ նորություն ասած չեմ լինի, եթե ասեմ, որ Սուկիասյանները երազում են, որ Թուրքիայի հետ սահմանը բացվի, հարաբերությունները բարելավվեն, եւ դրա արդյունքում նրանք զբաղվեն ազատ բիզնեսով, ինչ կա չկա Հայաստանում, այդ էլ վաճառեն բարձր գնով, եւ իրենք այսպես ասած իրենց նյութական, չգիտեմ ինչերը փորձեն ապահովել։ Սա այս մի երեսն է, սակայն այդ բազմաթիվ երեսներ ունի հայ-թուրքական հարաբերությունների թեման, որ այսօր բացվել է։ Երեսներից մեկը նաեւ այն է, որ դա գաբունին է աշխարհակայական այն զարգացումների հետ, որոնց, եթե նկատենք, անցած ամիսներին, առնվազն 5-6-7 ամիսների ընթացքում մենք նկատած կլնենք, որ միջերկրական ձովում Թուրքիայի ազդեցությունը թուլացնելու մեծ process տեղի ունեցավ, եւ արևմուտքը այնտեղ առանց թաքցնելու հասկացրեց Թուրքիային, որ դու այլևս այստեղ ծավալվելու իրավունք չունես, եւ նրան մղեց դեպի այս ռեգիոն եւ դեպի Ռուսաստան, դեպի Միջին Ասիա։ Հայ-թուրքական այս զարգացումների հանգամանքներից մեկը նաեւ այս համատեքստում պետք է դիտարկել, եւ երբ որ լարումը թուլանում է Թուրքիայի հետ, կամ Թուրքիային փորձում են հասկացնել, բացադրել, նրա ունեցած մտավախությունները բարադել, որ հայկական վտանգ կո համար չի լինի, որ բարեհաջող ձևով ռուսական ներողություն, թուրքական ամբողջ ռեսուրսը օգտագործվի Ռուսաստանի եւ Ռուսաստանի թեմ եւ Միջին Ասիայում դեղի ունեն աբակա դեղի ունենալուկ դեղի ունենալուկ այդ անգային վիճակը, որը ստեղծվել է, այդ ռեսուրսը ընդ է օգտագործվում։ Այսինքն այս համատեքստում եւս պետք է դիտարկել, որը հետաքրքրական է, այս զարգացումները եւս իրենք միջոցներ են, դրանք գործիքներ են մեծ պետությունների ցերքին հարցեր կարգավորելու։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։